ես գիտեմ, որ իրավունք թերթը մեծ կորուստատար էր Հովհաննես Հալայանյանը, այն ակունքներից կանգնածներից մեկը եղել, որ 40-ամյակին մենք կորուստ չունենանք, կգանք, թե կուզեք բիդյացած, ծերացած, իրար շնորհավորենք, հիշենք հին ժամանակը, երբ որ ընդհանուր արմամբ, ասենք, նույն հակալևոնական, ասենք, պայքարում մեջ էինք միասին, որ թերթը չի մեռնի ուրիշ թերթերի նման, ես կարծում եմ, դուք հասկանում եք, ինչ եմ ակնարկում, շատ ու շատ լրատվո միջոցներ, իրական էլի մաղ են ապրել, մնացել են միայն ինտերակտիվ տարբերակով. Ես ցանկանում եմ, որ թերթը ուժեղանը նույնիսկ այդ ընթացքում ու ինչու ոչ սահմանադրական իրավունք կուսակցության ասենք դիրք որոշումներից չհրաժարվի, դա հին կուսակցություններից մեկը կարելի անկախ Հայաստանի, եթե ասենք ժամանակահատված մտածենք, հիշենք, դա հին կուսակցություններից մեկը ու պետք չի, որ մենք աստիճանաբար կորցնելով հին ընկերներին, կորցնենք նաև այդ կուսակցությունը, այս թերթը և այլ։ Մենք պետք է հույս ներշնչենք այսօրվա աշխատակազմին, այսօրվա ղեկավարությանը, որպեսզի նրանք այն ամենայնիվ հավատարիմ մնան իրենց իսկ սկզբունքներին ու ինչու ոչ, գուցե և կլինեն շատ այդպես լավատես, ինչ որ ասենք, հույսեր ներշնչող, ասենք ինչ-որ ձեռքբերումներ, ազգովի վերադառնանք մեր ազգային արժեքներին, մեր ազգայինը, ինչու ոչ, պատմությանը, փիլիսոփայությանը, ու այդ ճանապարհը, այդ ազգային ճանապարհը, իրավունք և կուսակցությունը և թերթը միշտ փորձել են պահպանել, այնպես որ թող ասեմ և 35-ամյակը լավ նշվի, շատ լավ նշվի, դե հնարավորությունների չափ, և 40-ամյակին մենք ասենք էլի հանդիպենք, էլի ուրախանանք, որ փու դիմացել ենք այդ ինչ որ ասենք գարշելի հարվածներ, այդ ցանկանալի ասենք ինչ որ իրադարձությունը, բոլորովին ենք դիմացել ու հաղթել ենք, ու էլի ազգայինը գերակշռում է մեր ամենօրյա կյանքում ու իրավունքը շարունակում է կողմնակից լինել ազգային տարբեր կարգի հայեցակարգերին, տեսակետներին, ինչու ոչ նախագծերին։